Իջևանի շատրվանների հրապարակը վաղուց այս կան մարդաշատ չեր եղել։ Իջևանցիները եկել էին լսելու հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչների եւ Տավուշի մարզում կուսակցությունից առաջադրված վարկանիշային թեկնածուների նախընտրական խոսքը։ Քարոզարշավն ավարտական փուլում է դաշնակցականների հորդորն է տեղացիներին։ Ապրիլի 2-ին ընտրություն կատարել լսելով իրենց խղճի ձայնը։ Չէ՞ որ հենց այս ընտրությունից է կախված Հայաստանի Հանրապետության քաղաքացու առաջիկա 5-10 տարիների ապրելակերպը։ Ցանկացած քվեարկություն, որ կատարվում է ազատ քաղաքացու կողմից, ազատ կամքով, դա դաշնակցության հաղթանակն է, որովհետև դա նոր սկիզբի առաջին քայլն է, որովհետև դա արդար Հայաստանի առաջին քայլն է։ Կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը կոչ արեց մարդկանց իրենց ձայնը տալ այն կուսակցությանը, որը 127 տարի քայլել է ժողովրդի հետ, թե նրադրվարությունների, թե հաջողությունների ժամանակ։ Սա այն կուսակցությունն է, որ երբեք իր անունը չի փոխել, երբեք իր սկզբունքներին չի դավաճանել։ Սա այն կուսակցությունն է, ում համար գաղափարախոսական կարևորագույն հիմնադրույթը հայ տեսակի շարունակությունն է։ Դաշնակցության ներկայացուցիչներն այս ընտրությանը գնում են այն համոզմամբ, որ հայն արժանի արժանապատիվ կյանքի, որը պետք է ապրի իր հայրենիքում։ Ու սա է պատճառը, որ այս կուսակցության նախընտրական ծրագրում արտագաղթը կանխելու հիմնավոր կետեր կան։ Այս համոզումը կիսում է նաև հրաշագործ բժիշկ Արտավազ Սահակյանը, ով ևս դաշնակցության թեկնածուների վարկանիշային ցուցակում է։ Նա ուզում է, որ մեր մեծագույն ձեռքբերումը անկախությունը ճիշտ կիրառվի և Հայաստանը դառնա տնտեսապես կայուն ու զարգացած երկիր։ Այսօր որոշ քաղաքական ուժերի կողմից շատ է շահարվում նաև խաղաղության թեման։ Դաշնակցության համար սա կարևորագույն եւ նուրբ հարց է։ Դաշնակցությունը բոլորից ավելի շատ է ուզում այդ խաղաղությունը, բայց ի տարբերություն ուրիշների դաշնակցությունը ոչ թե խաղաղություն մուրող, այլ խաղաղություն պարտադրող կուսակցություն է։ Պատգամավորի թեկնածու Վարդան Ալեքսանյանը նաեւ ընդգծեց, ապրիլի 2-ին երկակի պատասխանատվությամբ պետք է մոտենալ քվեատուփին։ Այդ օրը մենք պետք է այն ընտրությունը կատարենք, որի համար իրենց կյանքը տվեցին մեր ապրիլյան և նախորդ բոլոր զոհերը, իսկ նրանք երազում էին և պայքարում էին ուժեղ, արժանապատիվ և արդար պետություն ունենալու համար։ Դաշնակցության հաղթանակը հայ ժողովրդի հաղթանակն է։ Հայաստանի քաղաքացու համար լավ ապագա կերտելու համար է, որ դաշնակցությունը հանդես է գալիս մրցունակ թիմով։ Կուսակցության ցուցակում ընդգրկված յուրաքանչյուր թեկնածու իր ոլորտում անփոխարինելի մասնագետ է եւ հարգանք վայելող մարդ։ Դաշնակցության թեկնածուների կողքի նկանգնած նաեւ սիրված երկիչ Ներսիկ Իսպիրյանը։ Ասում է, պապենական դաշնակցական է եւ հավատում է իր կուսակցության կողմից ներկայացված թեկնածուների ազնվությանը։ Չորս կողմից փորձել են հայ հեղափոխական դաշնակցությունը կծահարել, բայց 126 տարի հարատևել է իր ժողովրդի հետ եւ դեռ պիտի հարատևի։ Ավանդական ձևով քաղաքական գործիչներն իրենց տեղը զիջեցին սիրված երկիչներին, քաղաքական կոչերն էլ ազգագրական ու հայրենասիրական երգերին։ Անի Ռափյան, Արթուր Բուդաղյան, Երկիրն այսօր Տավուշ։